Сама пікчора лину, инка сайва мандра вага. Гидем, гидем, эска мапкауны. Гидем. Тука спотис ба чару пейс пацы. Ļāvēs? Pārēv dzēs gārčekā, mī cāhrācūkā. Cāhrācūnā ir kāds cāhrī šorē runi, jēv tūt. Pārēc āmenāca cāhrālīn, to prākne varēv vētēv mēči līkār cāhkā. Cāhrācūn gnūn gnūnā. Borolīn cāh pārēl. Մի որ գնում գնում է, համպիտում է որջին։ Համպիտում են արջին։ Ծաղրացուն ասում է, ինչ ես լացում, արջուկ։ Արջի ասում է, որով հետև ուզում է մեղեր ու տեղի, մեղում իմ լեզուն կծես։ Ծաղրացուն ասում է, մի լացլի ու մի ծաղ է տալ։ Արջը սկսում է ծիծաղ է բարձրդայն, հա, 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 ու մի մինչև ծիծաղում անգնում է։ Բանը, արջը ասում է, բանը, գոնը մնա իմ հետ։ Ծաղրացուն ասում է, չեմ կարա, պետք է գնամ ու իշներին ծիծաղ բաժանեմ։ Ու գնում գնում է, համպիտում է, բանը, տխուր, բանը, ծաղրացուն ասում է, ինչ ես տխու, որսոտ, որվհետև ես ամեն ինչ պատմում եմ, իմ ոշրոք ինձ չեն հավատում, իմ վրա ծիծաղում են, բանը, ծաղրացուն ասում է, բանը, մի տխրի, հիմա դու կծիծաղ ես, բանը, ես կծիծաղ, հա� բան ասաց, իմ վրակի ծիծաղան։ Ծաղրացուն ասում է, չէ, իմ վրակի ծիծաղան։ Ու մի ծիծաղա տալի։ Որսոտը սկսում է, բան է, ծիծաղել, հա, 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 բարձեց այն։ Ծաղրացուն գնում գնում է, տեսնում է կոկորդի լոսում։ Ասպանը, ծաղրացուն, ինչ ես դու լացուն, կորդը լոս, որովհետև իբան է, իմ արձուկների ինչ են հավատում, ասմա, դու մի լացիլի, դու կվրակիցի ծաղան, դու մի շրպտա, ու ծիծաղան, ու դա ալիս է, ծիծաղ, կոգորդի լոսին, կոգորդի լոսը ծիծաղ, բանի ծիծաղում ապարձեց այն, հա, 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 ծաղրացուն գնում, բայց մի օր դուշությունը որոշում է բաժել ծաղրացույն, տոպրակի մեջից ծաղրացույն թապում է ծիծաղները սաղ, ու մտնում է ինքը բանը տոպրակի մեջ, ու ծաղրացուն բան տխվում է, բայց հիմա ինչ անեմ, այն ժամանակ, կոկորդի լոսը արջը ու որսոտը կալիսըն օգնոց են, ասում է մի լացիլի ծաղրացուն, մենք մի բուր բան ծիծաղ ենք բերի, ու ծաղրացուն տխրությունի տոպրակը մի ավել ուժեղ կապում է ու բանը կծում է ու վերցն մատ տոպ ծաղները մի բուր լոցն մատ տոպրակի մեջ ու գնում գնում է որոլին բաժանում է ծիծաղներ, բայգիշ էր երեխաներ։ Thank you.
Plusnik paprik šopot.